Մենք ճամփա ընկանք առավոտ ծեքին, կապույտ երկնքի խորությամբ արբած, թարմ թեթև էր մեր ճամփորդի հոգին, ուրախ էինք մենք և մեր սիրտը բաց, կանչում էր կանչում ճամփան անմեկին, ոլորապտույտ մեր առաջ փռված, և վերջին անգամ նայեցինք մենք ետ, ուր ոչինչ չկար մեզ համար դյութիչ, անցյալը կորել ցնդել էր անհետ, որպես երազում արձակած մի ճիչ, ոչ մի տխրություն չէր ճախրում մեզ հետ, կախարդել էր մեզ առավոտը ջինջ, պար էինք խաղում ու երգեր ասում, զենքերի փայլով հրճվում էինք մենք, կարծես մանկական կապույտ երազում, ամեն ինչ այնպես ժպտում էր աննենգ, ոչ հրաժեշտի անորոշ հուզում, ոչ էլ մեռնելու կասկածանք կար նենգ, անսահման դաշտն էր փռված մեր առաջ, ոսկի հասկերով ողջունում էր մեզ, աշխարհի հեռուն, բաց, լայնատարած, արևի շնչով լվացված կարծես, իսկ ճամփան անծայր իրանը փռած թավալվում էր մի հսկա օձի պես, թեթև քայլերով ու սրտով թեթև քայլում էինք մենք կայտառ ու ջահել, մեր հոգին ուներ թռիչքներ ու թև, ո՞վ էր մեզ արդյոք այդպես հմայել, նայում էին մեզ լեռները պարթև, կոչումն էր նրանց հավիտյան նայել, ուշ իրիկուն էր, երբ մի գյուղ մտանք, վրաներն արդեն զարկված էին, երբ նույնպես ուրախ անհոգ անվտանգ բոլորից իսկույն մեր շուրջպարը հին, զնգացին նորից հազար երգ ու վանք և վերջին անգամ պղպջաց գինին, լուսնյակը արդեն բարձրացել էր վեր և շուրջը փռել արծաթե մշուշ, երբ հոգնած մտանք վրանները մեր, խոտերի վրա պառկեցինք անուշ, բարի գիշեր անգին ընկերներ ու խորքուն մտանք քնեցինք անուշ, և ուրախ էինք այսպես 3 օր, բայց հետո հանկարծ բացվեց մեր առաջ մի ավեր ուղի, ուր անհուն ու խոր մի տառապանքի խորշակ կար վառած, և կամաց դարձավ վիրավոր մեր հոգին ջահել ու բազմաերաս, երկինքն էլ կարծես փոխվել էր արդեն, անձրևներ էին մեր գլխին տեղում, ավերված ուղին փռված էր մեր դեմ, իր ծայրը թաղած մեկ մառախուղում, և երկնքի պես մեր հոգին էլ թեն անձրևների տակ մրսում էր դողում, ճամփի մոտ ընկած տեսանք մի դիակ, կանգնեցինք մի պահ նայեցինք իրար, փտել էր արդեն անձրևների տակ, ինչ ցեղից էր նա, այդ ով կիմանար, իր ապրած կյանքից ամեն հիշատակ սրբել էր տարել անձրևը վարար, երկար կանգնեցինք, մի զինվոր ընկեր դիակն հրելով խնդաց խելագար, բայց չէ որ նա էլ կրել է զենքեր, եղել է մեզ պես կյանքի սիրահար, ես մտածեցի գնում ենք մենք էլ այսպիսի դիակ դառնալու համար, և անցա առաջ, լեռներից անդին երևաց հանկարծ արեգակը հուր, և ես մոռացա այն այլանդակ-դին, շնչեցի հողի թարմությունը խոր, և նորից իմ բաց ու լցված սրտին աշխարհը թվաց այնքան թարմ ու նոր, արևի ոսկի մատները իջան ու գուրգուրեցին հեռուները թաց, հավիտյան վազող ու միշտ ջրաջան խոտերի միջից առվակը խնդաց, և թեթև նետած սլաքի նման դեմից մի թռչուն անցավ սրընթաց, ախ այդ դաշտերի հեռուն ոսկեգույն, այդ երկինքների կապույտը պայծառ, ամեն ինչ կարծես ասում էր հոգուն, որ այս աշխարհում քմահաճ ու չար, չպետք է որ մարդն հեկեկա անքուն, աշխարհում մի օր ապրելու համար, և ես հարց տվի հանկարծ ինքս ինձ, թե ուր ենք գնում այսպես եռանդով, չէ որ աշխարհում կա խոր մի կսկիծ, ամենքի համար կա մի վիշտ անթով, էլ ինչ ենք ուզում վերցնել կյանքից, ահաբեկիչի խելագար խանդով, ինչու է երազն այսքան աշխարհավեր, կախվել մեր գլխին այսպես կուրորեն, ինչու են փռվում այսքան ցավավեր, հողմերը այսչար երբ պիտի լռեն, և ո՞վ է լարում այսպիսի դավեր, կյանքը դարձնում նզովյալ գեհեն, և մի՞թե մարդիկ այստեղ չեն նայել, երբեք հեռուներն այն լավ աշխարհի, որ արևը բյուր հրաշք է վառել, որ մարդու հոգին խանդավառ բարի, գգվի հիացքով երջանկավայել ամեն մի խոտի, ամեն մի քարի, ախ ոչ, սատանան քրքջացել է այս ոսկի դաշտերի քնքշությանը խոր, փռել է կարմիր խորշակ ու երաշտ, վառել է ոսկի հասկերը բոլոր,
Սրտի կսկիծով ես անցա առաջ ու շուրջս նորից նայեցի մոլոր։ Եվ նորից կանուխ առավոտ ծեքին մենք ճամփա ընկանք անխոճ ու համառ, այս անգամ արդեն լեռնոտ էր ուղին, բայց տրտունջ չկար մեր հոգու համար։ Նախատում էինք տրտնջացողին, դեպի նա դառնում անողոք ու չար։ Ես չեմ մոռանա մեր վերելքը թեք, թափառից լեռան ծեպերով անտես, այնքան գեղեցիկ չի եղել երբեք, տոկացող կամքի մաքառումը վես։ Թվում էր, թե հին ասպետներ ենք մենք, և վեր է մղում Սուրբ Ցնորքը մեզ։ Սառած ծեպերով գնում էինք մենք, և զենք և զրահ ուսերիս առած, իսկ ձյունոտ ուղին խաբող ունենք, սայթաքում էինք, բայց անցնում առաջ, վագրերի նման ճկուն էինք մենք, հայացքներս լուռ գագաթին հառած։ Վերելքը ծանր էր և ուղին ավեր, և այնտեղ չկար ոչ մարդ, ոչ թռչուն, և շարան-շարան բարձրանում էր վեր մեր բեռնավորված ընկերների չուն, իսկ ձյունն անընդհատ լարում էր դավեր, ոտքերիս կպած մեզ վարեր կանչում։ Կեսօր էր արդեն, երբ հսկա լեռան ձյունապատ ու ցուրտ գագաթը հասանք, կանգնեցինք ճերմակ գագաթի վրա, ուր ոչ արարած, ոչ բույս կար, ոչ կյանք, և կրծքերը մեր ահից թունդ առան, անհուն զգացինք, որ ապրում ենք կյանք։ Հպարտ հայացքով նայում էի ես և խմում էի անսահման հեռուն, բարձրության վրա անհուն է այնպես, մարդկային հոգին աշխարհը սիրում։ Անբառ հրճվանքով զգում էի ես, որ կյանքն է իմ մեջ ցնծում ու եռում։ Ու քայլում էինք, հոգնած ու մռայլ, այդ ճամփաների հետքերով ավեր, և մեր թափորի ընթացքն համրաքայլ, չար մահաշշուկ բարձրանում էր վեր, և մեր համր հոգին ծանր էր որպես քար, և չէինք կարող այլևս ցավել։ Մենք չէինք կարող, խղճալ ոչ ոքի, սարսափն էր նստել մեր հոգիներում, զգում էինք, որ մի մութ թշնամի, նենգ դարան մտած պահվել է հեռուն, զգում էինք, որ չար ոսող կա մի, որ վերք է տալիս ու մահ է բերում։ Եվ սուրբ էր թվում ճամփան ահավոր, այդ ճամփան խելառ քմահաճ բախտի, և քայլում էինք մենք հանդիսավոր, ինչպես մի վսեմ սրբազան ուղի։ Եվ վերջին անգամ երդվում էինք, որ էլ ոչ ոք իր այս ուխտը չխախտի։ Եվ ահա մի օր մենք մտանք մի գյուղ, որ գտնվում էր ծովակի ափին, հրդեհված էր նա, այստեղ ու այնտեղ մի քանի տներ դեռ մխում էին, իսկ ծովի կապույտ ջրերը հնչեղ դեռ երգում էին իրենց երգը հին, կարկաչուն-հնչյուն մանուկների պես, դեմքերին ժպիտ ու փրփուր փռած, ալիքներն անհոգ ու ժպտուն այնպես, վետվետում էին ու թռչում առաջ, անուշ ճիչերով պատմում էին մեզ հազար մանկական զրույց ու երազ։ Իսկ ավեր դարձած գյուղակն ալևոր, ծեր խորհրդավոր որպես մեռած հայր, ննջում էր անվերջ իր սև նինջը խոր, մեռելաստանի իր նինջը մռայլ, և չէր հասկանում այդ ժիր բախտավոր չար ալիքների զրույցները չար։ Երկու ընկերով ներս մտանք այգին, և տեսանք մեր դեմ խաղողի մի ծով, անձնատուր եղած բախտի քմայքին, սնվել էր անմահ արևի բոցով, հովերը նրան օրորել էին կարկաչուն ծովի հեռու զնգոցով։ Մոռացած մի պահ հոգնությունը մեր, խոնջացած սրտի փոշոտ ոտքերի, մոռացած ամեն քանդում ու ավեր, բնության անճառ հմայքին գերի, չորացած ծարավ շրթունքները մեր վայելում էին բերքը տունկերի։ Թնդանոթները թնդում էին թունդ, և սրտատրոփ տեսնում էինք մենք, թե ինչպես այնտեղ լեռներում կապույտ ավեր է փռում նահարված ու վերք, ու դառնում են շեն գյուղեր մոխրակույտ, և ծուխը կապույտ բարձրանում է վեր։ Եվ գնում էինք առաջ ու առաջ, ձյունապատ լեռան ահավոր կողով, դժվար էր ուղին, բայց աչքերս հառած փախչող թշնամուն անբուն մի կորով, մղում էր մեզ միշտ առաջ ու առաջ, և սրտերս այրում քանդումի հրով։ Եվ մենք մի վայրկյան հանգստի համար կանգնեցինք լեռան ճերմակ գագաթին, նայեցի հեռուն, վարը հողմավար, ծովն էր աղմկում գանգատով մթին, զարնվում էին ջրերը իրար, ու խուլ ու վարար մորմոքում էին։ Արճիճի նման գորշ անփայլ ու մութ փռվել էր իմ դեմ ծովը հողմակոծ,
գորշացել էին ջրերը կապույտ, ու գորշ էր թվում աշխարհը ամբողջ, և ինչ-որ մի խոր ու տխուր խորհուրդ համակեց հանկարծ էությունս ողջ։ Եվ ծեր ծովի պես ծանրացավ հոգիս, ու կատակ թվաց արած գործը մեր, բայց լուռ բարձրացա, քայլեցի նորից, թնդանոթները թնդում էին դեռ։ Լցվել էր հոգիս անբառ մի կսկից, թվում էի ինձ մենակ ու անտեր։ Հուր ու ծխի մեջ օրը վերջացավ, և մենք կանգ առանք լեռան փեշի մոտ։ Հուր ու ծխի մեջ թշնամին անցավ, ուսին շալակած պարտություն ամոթ, և ամեն անկում, ամեն վերք ու ցավ ծածկեց գիշերվա վարագույրը տոթ։ Եվ մենք ետ դարձանք դաշտերից մարտի, հանգստանալու հեռավոր գյուղում, հեռուն միայրած սևասև արտի ցողուններն էին ծուլորեն մխում, ու քայլում էինք հոգնած անոթի աշնան գիշերի մեկ մառախուղում։ Երկու ընկերով քայլում էինք լուռ, հոգնած ու զինվորի եռանդով անշեջ, մեռելի նման ահավոր տխուր, ծովն էր տարածվել մշուշոտ ու գեջ, գնում էինք լուռ չգիտեմ թե ուր, միշտ նույն ծովափով, անվերջ ու անվերջ։ Երբ ուրվագծվեց մշուշոտ մի լեռ, ասացին, որ գյուղն այնտեղ կլինի, բայց ծալվում էին սրունքները մեր, ընկերս ուզեց, որ ընկնի քնի։ Բաց երկնքի տակ, գյուղ չհասած դեռ, հենց ճամփի վրա, ինչ կուզե լինի։ Ու մնաց այնտեղ, ես անցա առաջ, նրան երևի ձիով կբերեն։ Վերելքը ծանր էր, ինչ արած, պետք է իմ բոլոր ուժերը լարեմ, հասնեմ նոր քնեմ, հոգնած խոնջացած, որ երազները հոգիս օրորեն։ Բարձրանում էի, վայրենի քամին ծեծում էր կուրծքս ահռելի ուժով, և մթնում էին հայացքները իմ, լցվում էր հոգիս թանձր մշուշով, բայց ճիգ թափելով մի գերմարդկային, ես քայլում էի լուռ ուշի ուշով։ Մենակ, անընկեր, հսկա բույի պես, ավազե մատներն աչքերիս հառած ոռնում էր քամին, ընկնում էի ես, նորից բարձրանում ու անցնում առաջ։ Երբեք չէր եղել մարմինս այսքան հեզ, և ոգիս այսքան կամքի ու ժառած։ Ու վատնում էի ճիգերս հետին, գագաթը մոտ է, կհասնեմ հիմա, բայց հանկարծ քամին շպրտեց գետին, դեպի անդունդը, ուղիղ դեպի մահ, բայց ոչ, մեռնողի բնազդով մթին գրկեցի քարերն ու ոտքի ելա, քայլեցի նորից, և հանկարծ իմ դեմ փռվեց լույսերի մի ոսկի մշուշ։ հասել էի ես գյուղը արդեն, հասել էի ես, կեսգիշեր էր ուշ, և ցուրտ խրճիթի խոտերի մեջ թեն քնեցի անուշ, քնեցի անուշ։ Կռիվն սկսեց, անողոք ու գոռ, մենք դաշտում էինք, ձյունոտ լեռներից հարձակվում էին նրանք, բյուրավոր, մերթ ետ նահանջում, մեր գոռ զրոհից, մերթ առաջ անցնում ոհմակներով նոր, ու փախչում էին ու գալիս նորից։ Եվ ընկնում էին նրանք շարեշար, մռնչում էին գազանների պես, բայց խիտ անհատնում շարքերով վարար շարժվում էին նորից դեպի մեզ, ամեն ինչ հանկարծ խառնվեց իրար, և սվինամարտ նահա սկսվեց։ Մենք գրկում էինք ու չանկրում իրար, սվինի զարկով գլորում գետին, վագրերի նման խորամանկ ու չար, ապրելու հսկա ծարավով հետին, խոշտանգում էինք ապրելու համար, և կռվում էինք, և կռվում էինք, և չէինք հիշում այլևս ոչինչ, և չգիտեինք ինչ ենք անում, և շատերն էին ընկնում մեզանից, և ոտքերի տակ մեր անշնչանում, չէինք տարբերվում վայրի գազանից, ահի ու արյան այդ խառնարանում։ Ու վատնում էինք ճիգերս հետին, անհասկանալի տագնապով անհուն, և չգիտեինք, թե հորձանքը սև մեզ ուր է տանում։ Իրիկունն իջավ անհուն խավարի խավար ծալքերում կորավ ամեն բան, և իջավ մռայլ երազը չարի, այն խայտաճամուկ դաշտերում անբան։ Մնաք բարի, ընկերներ արի, դուք պատվով անցաք ձեր կյանքի ճամփան, իսկ մենք նենգորեն նահանջեցինք ետ, ձյունագիշերի մրիկների տակ, և իմաստ չուներ ճամփան անհեթեթ, և անցնում էինք անկումին գիտակ, երբեք չի եղել հոգիս այսքան խենթ, և գանգս այսքան զառանցոտ ու տաք։ Հոգուս մեջ կարծես հնոցներ կային, և աչքերիս մեջ խարույկներ լափլես, բայց մարմինս հավերժ մարդկային,
ապրել էր ուզում, մահապարտի պես հայացքներս հառած ահավոր մահին, մյուսների հետ փախչում էի ես։ Եվ խավարի մեջ կարմիր ու կարմիր գնդակներ էին թռչում ու շաչում, և ընկնում էին ընկերները մեր սատանայական խուճապի միջում, և ընկնում էին անգին ընկերներ, և վերջին անգամ մեզ էին կանչում։ Եվ երբ արևը բարձրացավ երկինք, և մենք լույսի տակ իրարու գտանք, մեռելների պես սփռված էինք, չէինք հավատում, որ ապրում ենք, որ կանք։ Անխոս հայացքով իրար թաղեցինք, իրար հոգու մեջ գերեզման մտանք։ Իսկ մենք ապրում ենք ու շնչում ենք դեռ այս խայտանկար ավերակ գյուղում, ուր ամեն տան մեջ մահ է ու ավեր, ուր ամեն վայրկյան արյուն է ցողում, ուր ամեն վայրկյան լարում է դավեր, քմահաճ բախտի ժրաջան մեղուն։ Եվ գինին այստեղ ծորում է առատ, և հարբում ենք մենք կարմիր խնջույքում, այլևս չկա ոչ մի արատ, որ ծաղիկ չտա մեր գինով այգում։ Պատրաստ է ընդմիշտ մեր զոհը պարարտ, մենք զոհ մենք դահիճ ուրիշի ձեռքում։ Ահ գյուղակների շուրջպարը կանաչ, դաշտերի ոսկի հեռաստաններում, ուր մի անսահման թախիծ կա փռած, և մի հոգեթով տխրության հեռու, ուր հավերժության ցնորքը անհաս ճախրում է կարծես ոսկի դաշտերում։ Ամեն ինչ այնպես անդորր է ու կույս, որ չեմ հավատում կարմիր երազին, միրաժի նման փարվում է հոգուս անե աշխարհի քնքշությունը հին, բայց չէ՞ որ այստեղ ապրել են անհույս և չեն էլ լսել քնքշության մասին։ Օ խորհուրդների հավերժական մայր, որ տառապանքի ու տարփանքի մեջ հղանում ես միշտ կյանքեր անհամար, հազար գույներով, հազար ելևէջ, որ հղանում ես աշխարհի համար հավիտենական կշռույթների վեճ։ Օ դու բարբարոս, խելագար, ցավոտ, երբեմն իմաստուն, երբեմն գազան, աշխարհներ այրող կախարդական խոտ, աշխարհներ շինող բախտի գավազան, դիվային ոգի ճահիճների մոտ, ոչնչի մասին աղոթք սրբազան, ու պետք է քայլել ու քայլել համառ, ապրելու հսկա տենչանքը բեռարած, քայլել անիմաստ մի կյանքի համար, մարել ու վառել աստղերը մարած, որ տիեզերքի զառանցանքը մառ, չցնդի երբեք ու մնա երազ։